գրկելով այսպիսի հրաշքի, ամեն ինչ կմոռանամ ո՜ւ։ Հրաշքը հրաշքի հետևից հայտնվում են հորաքրոջ գրկում, մոռացնում պատերազմող Իսրայելում տեսածը։ Ես իմ տանն եմ, այս գիշեր կքնեմ հանգիստ։ Անգելինան հիմա անհանգստանալու քիչ բան ունի, հարազատների կողքին է, իր հետ տանն են երկու երեխաները, բայց մտքերը Իսրայելում են, ամուսնու հետ, որ չի կարողացել այսօրվա հատուկ չվերտով Հայաստան հասնել։ Դիտում է, թե ինչպես են ռակետները։ Պարելով անցնում իմ աչքի դիմաց, հենց շենքի վերևում պայթում, բայց բարեբախտաբար փառք Աստծո, որ շատ մեծ դեպքեր չեն եղել։ 191 մարդ է Հայաստան եկել ավիացիոն տարհանման հումանիտար թռիչքով։ Երևանից Թել Ավիվ հասած օդանավը 220-ին պետք է բերեր։ Հայաստանի մոտ 30 քաղաքացի երկիր կվերադառնա ավելի ուշ։ Ոչ թե հեռու են գում, այլ տեսնում եք, ինչ որ ցույց է տալիս տելևիզորով, էլի հատած տաբը նստած եք։ Վախեցած են բոլորը, նկատում են լրագրողները։ Մարդիկ պատմում են, ինչպես լսեցին առաջին տագնապը ու ապաստարաններում անցկացրին վերջին 9 օրը։ Տներ կան, որ ապաստարաններ ունեն, տներ կան առաջի արկնից։ Դուք ընտանիքով եք։ Ազդանշանը տալիս է։ Մտնում ենք ապաստարան։ Մենք ընդեղ ենք ապաստարանում ենք մնում, որ շատ ապահովա, ոչ մի տեսակի բան չի։ Երևի դեռ կրակում էին, երկու անգամ եղա տագնապեր, իհարկե ոչոք չէր սպասում, դա շաբաթ օր էր, բոլորս քնած էինք, այդտեղ շաբաթը գիտեք ինչպես է։ Անցում հանկարծակի նորից սիրենա փախանքուտ այդտեղից։ Դա ժամ պատերազմ էր, բայց փառք Աստծո ոչ մի հայ չի տուժել, ասում է Հայֆայի հոգևոր հովիվ Տեր Տիրայր Քահանա Հովակիմյանը։ Հայերի շրջանում ոչ մի վիրավորներ չկան, ոչ մեկ քաղաքից, բայց վախը մեծ է։ Մանավանդ Աշկելոնում և Աշդոտում ապրող մի քանի ընտանիքներ կային, որոնք միշտ վախի մեջ էին կամ միշտ ապաստարաններում էին։ Տեղ ավելի մոտիկ է գազային, հրթիռները ավելի շատ են գնում, ու իրենց ավելի հարմար է այդ քաղաքներում ռմբակոծ են։ Ոմանք բարեկամների տները կգնան, աղջկան երկու թոռների հետ իր տուն կտանի Աննան։ Հոկտեմբերի 7-ից ամեն օր սպասել է, որ իր մոտ գա արդեն 10 տարի Իսրայելում ապրող աղջկա ընտանիքը։ Ուրախությունից պարզապես չգիտեմ, հուզված եմ շատ, ուրախացած, չգիտեմ, որ փրկվան երեխեքս, ով կան, բարով կան։ Հայկական ավիաուղիների ներկայացուցիչների խոսքով օդանավում ամենաշատը շնորհակալություն բառն է լսվել։ Ավագ բորտուղեցորդուհուն ամենաշատը երեխաների հայերենն է տպավորել։ 70 անչափահաս է եղել Թել Ավիվ Երևան օդանավում։ Мы с удовольствием полетели. Սիրով գնացինք մեր հայրենակիցներին բերելու։ Մի քիչ ուշացումներով թռիչկեր, բայց բարեհաջող հասանք։ Երեխաները այնտեղ էին ծնվել, բայց լավ հայերեն էին խոսում ու շնորհակալություն հայտնում։ Իր 200 ծանոթների ու նրանց երեխաների մասին է հիմա մտածում այս կինը։ Պատերազմից օրեր առաջ է Երևան եկել Լուսինեն։ Ցերեկ իմ բարեկամներից մեկը սպասում էր, չէր տոմսել չուներ, թե Վրաստանից է, ուզում էր թռներ, բանա, սիրենա էր, պարկել են գետին, պահկվել են մարդիկ ու ճապի են մատնվել, այրոպորտում հենց կոնկրետ։ Օդանավից վերջինն է դուրս գալիս Լուսինեի ծանոթը։ Ինքը էլի է գալու Զվարթնոց մարդկանց դիմավորելու, թե երբ չգիտի։ Արտգործնախարարությունն էլ Իսրայելում մնացած հայերի ավիացիոն տարհանման հումանիտար հաջորդ թռիչքի մասին ժամկետներ չի նշում։ Ալբերտ Սերոբյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։